Ram իրադարձություններն ամփոփում է Վալոդիա Մուշաղյանը, բարի օր. Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Թվիտերյան իր էջում հայտնել է, թե սեպտեմբերի 14-ից սկսած Ադրբեջանը տարբեր խոչընդոտներ է ստեղծում ադրբեջանական կողմի վերջին օկուպացիայի գոտում հայ զինծառայողների դիերի որոնողական աշխատանքների համար, սա հակահումանիստական և անընդունելի պահվածք է, գրել է Նիկոլ Փաշինյանը Թվիտերյան իր էջում. Մոսկվան հաստատում է նախագահ Վլադիմիր Պուտինը հանդիպմանը հրավիրել Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդներին, որտեղ նախատեսվում է քննարկել երկկողմ և երկկողմ հարաբերությունների ողջ օրակարգը։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչ Մարիա Զախարովան սրտնեղել էր, թե հայ-ռուսական դարավոր կապերին վնասելու համար Եվրամիությունը տարածաշրջանում Ռուսաստանի քաղաքականությունը վարկաբեկող քայլեր է ձեռնարկում, սակայն ինքը վստահ է, որ Երևանին և Մոսկվային կշտեցնելու այդ փորձերը հաջողությամբ չեն պսակվելու։ Լավրովի խոսնակն ընդգծել է, Մոսկվան վճռական է ամրապնդել ռազմավարական դաշնակցությունն ու բազմակողմ հարաբերությունները Հայաստանի հետ։ Զախարովան, սակայն, որևէ բան չի ասել Հայաստանին հուզող ամենակարևոր հարցերից մեկի՝ Ռուսաստանից այժմ ակնկալվող ռազմական աջակցության մասին, փոխարենը պնդել է, թե անհիմն են մեղադրանքները, իբր Մոսկվան չի կատարում Հայաստանի անվտանգության հարցում ստանձնած պարտավորությունները։ Մոսկովյան այս անհանգստությունների ֆոնին Բաքուն կրկին կրակում է սահմանին։ Հոկտեմբերի 24-ին ժամը 20:30-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված հայկական մարտական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, հրադադարի ռեժիմը խախտվել է նաև գիշերը ժամը 1:30-ին։ Առավոտյան ժամը 8-ի դրությամբ իրավիճակը հարաբերականորեն կայուն է։ Այս պահին տեսակապով մեզը միանալու ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշոդյանը, ումից կարճ մեկնաբանություն ենք փորձելու ստանալ առաջիկայում Մոսկվայում նախատեսվող երկկողմ հանդիպման մասին։ Պարոն Խոշոդյան, բարև ձեզ, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ես, ինչպես նշեցի, Մոսկվան հաստատել է, որ երկկողմ հանդիպում է առաջիկայում նախատեսված Վլադիմիր Պուտինի, Նիկոլ Փաշինյան և Իլհամ Ալիևի միջև։ Իհարկե, դեռևս ժամկետների մասին հստակություն չկա, բայց փաստն այն է, որ հաստատել նաև Ռուսաստանի ԱԳՆ-ն։ Այս ֆոնին բավական ուշագրավ մեկ այլ հանդիպան մասին եմ ուզում հիշեցնել։ Նոյեմբերի առաջին շաբաթվա ընթացքում Բրյուսելում կհանդիպեն Հայաստանի և Ադրբեջանի փոխվարչապետները։ Հանդիպումը տեղի կունենա Ադրբեջանի և Հայաստանի միջև պետական սահմանի սահմանագծման, սահմանազատման պետական հաստաժողովի նիստի շրջանակներում։ Ես կուզեմ զուգահեռ անցկացնելով ձեր կարծիքն ասել, նախ այս հակադրության մեջ արդյոք մտնում են այս երկու զուգահեռ հանդիպումները և նաև ինչ սպասել այս ֆորմատներից։ Կարծում եմ, որ դա Ադրբեջանի կողմից ստիպված մասնակցության ձևաչափ է Բրյուսելում կանալի հանդիպումը, քանի որ ակնհայտ է, որ ինքը հանդես է գալու որպես դեստրուկտիվ կողմ, որտեղ ակնհայտ է, որ ինքը դնելու է անկլավների հարցը, որ ինքը բերելու է իր հետ 91 թվականի ատլասները սովետական, որոնք որ չեն համապատասխանում իրավական հիմքին, որի մասին բարձրաձայնել է Հայաստանը, այսինքն 29 թվականին Հայաստանի ձեռքին եղած քարտեզների, որոնք որ ունեն իրավական հիմք և առաջին հաստատի դելիմիտացիան է եղել Հայաստանի և Ադրբեջանի միջև, և այստեղ հարց է առաջանալու, թե ինչ իրավական հիմքով պետք է տեղի ունենա դելիմիտացիա, որտեղ առաջի հարցը և գլխավոր հարցը դա է լինելու, հենց առաջի հանդիպման։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանը, քանի որ արդեն իր տարբեր պաշտոնյաների շուրջերով հայտարել է, որ իր համար միակ իրավական հիմքը դա միակ դելիմիտացիայի հաստացի տեղի ունեցած քարտեզներն են, որոնք որ 29 թվականին են վերաբերում, իսկ Ադրբեջանը վստահաբար խոսելու է կամ ավելի վատ քարտեզների մասին, ոնց որ 70-ական քարտեզներն են, 70-ականների, որոնք որևէ իրավական հիմք են, բայց ձևակերպված են սովետական ատլասներում, կամ 91 թվականի հղում անելով Ալմատիի ԱՊՀ այդ գագաթաժողովին տեղի ունեցած միջոցառման ընթացքում ստանձնած պարտավորությունները, որի մասին հղում կա Պրագայի հայտարարության մեջ։ Բայց նորից եմ կրկնում, 91 թվականի հայտարարության մեջ չի նշված, թե որ քարտեզները պետք է ընդունվեն սովետական միության քանդված միության հանրապետությունների միջև սահմանները վագծելիս։
Հասկանանք, պարոն Խուրշուդյան, Բրյուսելը այս առումով, այսինքն արևմուտքը ինչ աջակցություն կարող է տալ, որոշակյություն մտցնելու նաև այդ քարտեզների հետ կապված, եւ որոնց հիմքում իրավական, հա, շեշտադրումն է, ինչ հայկական կողմի առաջ մղած տեսակետն է։ Ինչ լծակներ կան եւ արդյոք Բրյուսելը որպես հարթակ կարող է ծառայել դրան, ի վերջո մենք փոխվարչապետների մակարդակով մոսկովյան տարբեր հանդիպումների ենք ականատես եղել, ավել ճիշտ դրանց մասին շատ հաղորդագրություններ ենք տեսել, բայց կրկին հստակություն չկար, արդյոք Մոսկվան ինչ քարտեզներով եւ ինչ տրամաբանությամբ է առաջնորդելու։ Սկզբնական շրջանում Մոսկվան խոսում էր, որ իրենք Լավրովի շուրթերով իրենք ունեն այդ քարտեզները, դրանք Մոսկվայի գենշտաբում են եւ այլն, բայց հետագայում այդ խոսակցությունները այլևս շարունակվեցին։ Հիմա Բրյուսելից մեկ ինչ ակնկալենք այդ առումով։ Սենց մենք պետք է ակնկալենք միջազգային իրավունքին հետևելը, որը որ հենց եվրոպական փորձագետների մասնակցությունը պետք է ապահովենք, հա։ Մենք պետք է հասկանանք, որ դելիմիտացիայի գործընթացը մի քանի փուլ է անցնում։ Առաջին փուլը դա իրավական հիմքի ուրվագծումն է, որի շրջանակներում պետք է այն տեղի ունենա, որի մասին արդեն խոսեցինք։ Երկրորդ փուլը արդեն վերաբերելու է ավելի հողի վրա մանրամասներին, հա, օրինակ այնպիսի դելիմիտացիայի, որը որ կապահովի սահմանակից բնակավայրերի բնակության անվտանգությունը, նրանց հողատարածքների օգտագործումը, հա, սահմանի հեռու լինելը նրանցից, չի կարող այնպիսի սահման գծվել, նույնիսկ եթե այդ սահման, օրինակ 29 թվականի դելիմիտացիայի հիմքով մոտ է անցնում որևէ հայկական կամ թեկուզ ադրբեջանական բնակավայրին, չի կարող այդպիսին մնալ, որովհետև չի կարող ուրեմն խաղաղ բնակիչը առերեսվել հակառակորդ երկրի ուրեմն զինվորների առկայությանը մի քանի 100 մետրի հեռավորության վրա։ Այնպես որ այդ տեխնիկական հարցերը ևս եվրոպական ներկայությունը էլի իրավական հիմք կա բնականաբար դելիմիտացիայի եւ ԵԱՀԿ հատուկ ուղեցույց կա դրան վերաբերող, որը որ ապահովում է բնակիչների անվտանգությունը, բնականաբար այդտեղ ևս պետք է ապահովի միջազգային իրավունքի դերակայությունը, որին էլի վստահ եմ Ադրբեջանը համաձայն չի դիմելու, որովհետև իր համար կարևոր նշանակություն ունի, որ ինքը կարողանա հայկական բնակավայրերի հենց մոտ ունենա ուրեմն զինվորականներ, որոնք որ իրենց բացական դերակատարում խաղա այդ բնակիչների, հայկական բնակիչների այդ բնակավայրերում մնալու հարցում, այսինքն միշտ վտանգի սպառնալիքը կկախեն Դեմոկլեսյան թրի պես հայ բնակիչների վրա, այդ թվում խոշոր քաղաքների մասին խոսքը նույն կապանն է, հա, օրինակ։ Ասում եմ, այսինքն ես վստահաբար կարող եմ պնդել, որ Ադրբեջանը այս բանակցություններում հանդես է գալու որպես դեստրուկտիվ կողմ, եւ եվրոպական միջնորդությունը եւ ներկայությունը ընդամենը ամրագրելու է այդ փաստը։ Ես խիստ թերահավատ եմ, որ այս դելիմիտացիայի սկսած գործընթացը որևէ ռեալ առաջընթաց կունենա մոտ ապագայում, եւ պարզապես լավն այն է, որ ի տարբերություն ռուսական միջնորդության, եվրոպական կողմը վստահաբար կֆիքսի այն իրողությունը, որ հենց Ադրբեջանն է հանդես գալիս դեստրուկտիվ կողմը, կողմ որպես, այլ ոչ թե Ռուսաստանի տեպես, եթե լիներ ռուսական միջնորդություն, վստահաբար Ռուսաստանը ուղղակի դա կվաճառեր նույն Ադրբեջանի վրա, ինչ-ինչ շահեր ստանալու դիմաց։ Եվ պարոն Խոշոդյան, այս ֆոնին Երակոմ հանդիպումը, որ պետք է կայանա Մոսկվայում, ինչ է տալու ընդհանրապես ռուսական կողմը, ինչ առաջարկություններ եւ պահանջներ կարող է ունենալ Հայաստանից եւ Ադրբեջանից։ Ռուսաստանը շտապում է իրեն այսպես մեջ է գցում այս գործընթացների մեջ, որպեսզի դուրս չմնա ընդհանրապես այս գործընթացներից, որ արդեն տեղի ունենում իր դավաճանության հետևանքով Հայաստանի հեռանալու պայմաններում, որտեղ երբ որ Ռուսաստանը չի կատարում իր տարական պարտականությունները Հայաստանի անվտանգության վերաբերյալ, եւ ավելին ինքն է դարձել հրարող Ադրբեջանի, ուրեմն Հայաստանի անվտանգության խաթարման հարցում, դուք խոսեցիք վերջի կրակոցների մասին, ակնհայտ է, չէ՞, որ եվրոպական դիտորդների, քաղաքացիական դիտորդների ներկայությամբ Ադրբեջանի նման պահվածքը վնաս է Ադրբեջանի համար։ Ուրեմն ինչի են նա դա անում, որտեղ Ռուսաստանին պետք է արժե զրկել եվրոպական միջնորդությունը, եւ դա Ռուսաստանի պահանջն է, վստահաբար Ադրբեջանն էլ համակերպում է դրա հետ, քանի որ միջև հիմա խաղը միասին են տարել, եւ հիմա Ադրբեջանը Ալիևը դժվարանում է, որ ասում է, այսպես հեշտ միանգամից դուրս գալ այդ խաղից, եւ ստիպված ինչ որ բաներ անում է Հայաստանի դեմ, նույնիսկ սեփական հեղինակությունը վնասելով այն սահմանների կրակոցներ նկատի։ Այնպես որ Ռուսաստանը որևէ դրական դերակատարում չի կարողանալ խաղալ այդ թվում
խոսքը բնականաբար գնում է նաև Մոսկվայի նախատեսվող հանդիպման մասին, բայց Հայաստանը պետք է պինդ լինի, ես կարծում եմ, իր շահերը պաշտպանելու տեսակետից, որտեղ Ռուսաստանը դա այդ միջնորդությունը օգտագործելու է որպես ճնշում նախ եւ առաջ Հայաստանի Շնորհակալ եմ, պարոն Խոշրուդյան, մեզ միանալու և մեկնաբանության համար, մեր դիտողներին հիշեցնեմ, մեզ էր միացել ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության ղեկավար Հովսեփ Խոշրուդյանը. Իսկ մենք շարունակում ենք ամփոփել լուրերը. Հայկական ժամանակի տեղեկություններով Ռուսաստանի Պեդումայի ԱՊՀ գործերի, Եվրասիական ինտեգրման և հայրենակիցների հետ կապերի հանձնաժողովի նախագահ Կոստանտին Զատուլինի մուտքը Հայաստանի Հանրապետություն արգելվել է. Զատուլինի այլևս նա համարվում է անցանկալի անձ, Հայաստանում բազմիցս նա մեղադրել է Հայաստանի իշխանությանը 44-օրյա պատերազմի պարտության համար, միջամտել Հայաստանի ներքաղաքական իրավիճակին, աջակցել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, Հայաստան վերջին այցի ժամանակ էլ հարցազրույցում հայտարարել էր, թե իբր Նիկոլ Փաշինյանը խոստացել է միջանցք տալ. Միացյալ Նահանգները շահագրգռված է Հարավային Կովկասի կայունությամբ, հայտարարում է պետքարտուղարության մամուլի քարտուղար Նեդ Փրայսը։ Նա չի մեկնաբանել հարցը Ադրբեջանի հետ սահմանին Իրանի Իսլամական Հեղափոխության պահապանների կորպուսի անցկացրած զորավարությունների վերաբերյալ։ Իսկ Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալությունը նախատեսում է Հայաստանի տնտեսությանն աջակցել։ Համապատասխան բյուջեն կարող է կազմել մինչև 25 միլիոն դոլար։ Գործակալությունը հայտարարել է, որ մասնագետներ են փնտրում, որոնք ձեռնամուխ կլինեն նախագծի իրականացմանը։ Ծրագիրը 5 տարի ժամկետով է լինելու, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Հայաստանը լիբերալ ժողովրդավարության ինտեքսով զբաղեցրել է 54-րդ հորիզոնականը 179 երկրների շարքում, ինտեքսը կազմել է Շվեդիայի Գյոթենբուրգի համալսարանի ժողովրդավարության բազմազանությունների ինստիտուտը։ Տարածաշրջանում մեր երկիրն առաջատարն է Վրաստանը, միայն 62-րդ տեղում է, Թուրքիան 147-րդ հորիզոնականում է, Իրանը 142-րդ, Ռուսաստանը 151-րդ, իսկ Ադրբեջանը 162-րդ տեղում։ Զեկույցը ցույց է տվել, որ ժողովրդավարությունը հետընթաց է ապրում ամբողջ աշխարհում։ Հայաստանի տիեզերք արձակված առաջին Արբանյակի կառավարման կենտրոնը կբացվի մինչև այս տարվա վերջ ազգային ժողովում, այս մասին հայտարել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի տեղակալ Ավետ Պողոսյանը։ Մեր Արբանյակը նախատեսվածի պես թռնում է տիեզերական տարածությունում և պլանավորված թեստային գործողություններ է անցնում։ Այս պահին կարող եմ ասել, որ այդ գործողությունները տեղի են ունենում ժամանակացույցից մի փոքր արագ, թեստավորումը մեր սպասվածից ավելի դրական զարգացում ունի, նշել է փոխնախարարը։ Բարսելոնայում Ֆրանկոֆոնիայի խորհրդարանական վերահսկողի Եվրոպայի տարածաշրջանի 34-րդ համաժողովում Հայաստանի դեմ ադրբեջանական ագրեսիայի հարցը քննարկվել է արտահերթ կարգով։ Այն օրակարգ ներառվել է հենց տեղում պատվիրակությունների նախագահների խորհրդի որոշմամբ։ Արդեն լիագումար նիստերին հայկական պատվիրակությունը ներկայացրել է իրավիճակի բոլոր մանրամասները։ Եվրոինտեգրման հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանի փոխանցմամբ ակնհայտ էր, որ հարցի նկատմամբ ուշադրության էական աճկա բոլոր պատվիրակությունների շրջանում։ Հստակ աջակցության խոսքեր են հնչել Ֆրանսիայի, Շվեյցարիայի, Բելգիայի, Լյուքսեմբուրգի և Հունաստանի խորհրդարանականներից, ինչպես նաև վեհաժողովի ներկայացուցիչներից։ Ֆրանսիայի սենատում ադրբեջանական ագրեսիան դատապարտող բանաձևը քննարկվել է նոյեմբերի 14-ին։ Եվրամիությունն ակտիվորեն ներգրավված է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղ գործընթացի բոլոր մակարդակներում, օրերս Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում հայտնել է Հարավային Կովկասում և Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Եվրամիությունն այստեղ ունի իր շահերը, սա մեր հարևան տարածաշրջանն է, ուստի ակնհայտ շահագրգռվածություն ունենք խաղաղ և բարգավաճ Հարավային Կովկասում։ Դրա համար կարևոր է, որ կարող լինենք կարգավորել հակամարտությունը Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Ըստ նրա, Եվրամիության ակտիվության նշաններից է նաև դիտորդական առաքելության տեղակայումը հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով։ Դիտորդական առաքելությունը կմեծացնի մեր աջակցման կարողությունը, բացի այդ, այստեղ Եվրամիության ֆիզիկական ներկայության տեսանկյունից այնի ցույց է դնում մեր հանձնառությունը խաղաղության ու կայունությանն այստեղ, ինչպես նաև այն լրջությունը, որով Եվրամիությունը մոտենում է իր առաքելությանը օգնելու Հայաստանին և Ադրբեջանին հասնել համապարփակ կարգավորմանը։ Seriousness with which the EU takes
Թեև օկլար նա կնկալում է որ դիտորդական առաքելությունն ավելի լավ կտեղեկացնի Բրյուսելին տեղում իրավիճակի եւ արկա մարտահրավերների մասին, որը միջոցով հնարավոր է ավելի արդյունավետ նպաստել խաղաղ գործընթացին։ Նա ընդգծում է առաքելության ժամկետը 2 ամիս է։ Միջոցները տրամադրվել են Վրաստանում դիտորդական առաքելության բյուջեից։ Մենք կարող ենք անել դա կարճ ժամանակահատվածի համար, բայց ոչ երկարաժամկետի, հայտնում է Եվրոպացի դիվանագետը։ Կարճ ժամանակահատվածի համար մենք կարող ենք որոշակի միջոցներ տրամադրել Վրաստանի դիտորդական առաքելությունից առանց վտանգելու Եվրամիության դիտորդական առաքելությունների կարողությունները եւ այսպիսով դիտորդներ տեղակայել Հայաստանում։ ԵԱՀԿ-ի կարիքների գնահատման առաքելության պատվիրակությունն այցելել է Վայոց Ձորի մարզի Ջերմուկ քաղաք։ Համայնքի ղեկավար Վագն Արսենյանը հայտնել է, թե նախքան պաշտպանական դիրքեր բարձրանալը տեղի ունեցած հանդիպան ընթացքում նրանց ներկայացվել է սեպտեմբերի 13-ի ադրբեջանական հարձակումից հետո ստեղծված իրավիճակը, քաղաքացիական ենթակառուցվածքներին հասցված վնասները, նաև վտանգները, որոնք առաջացել են ադրբեջանական ագրեսիայից հետո։ Հանդիպանը հաջորդել է ներկայացված իրավիճակի փաստացի արձանագրումը անմիջապես տեղում։ Պատվիրակությունն այցելել է պաշտպանական դիրքեր, Ջերմուկի ճոպանուղին, նաև քաղաքի տարբեր հատվածներ, կրած վնասների մասին ներկայացվող տեղեկատվությունը արձանագրելու փաստերով։ Արձանագրվել են փաստերով։ 2022 թվականի սեպտեմբերին Հայաստանի տնտեսական ակտիվության ցուցանիշն աճել է 14.6%-ով, իսկ 2022 թվականի առաջին 9 ամիսներին 14.1%-ով։ Այս մասին Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանն է գրառում արել Facebook-յան իր էջում, հիշեցրել, թե Հայաստանի համախառն ներքին արդյունքի լավագույն իրական աճը եղել է 2003 թվականին, երբ արձանագրվել է 14% աճ։ Հայաստանյան բանկերում եւ փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքը նվազել է, 1 դոլարը գնում են առավելագույնը 402, վաճառում 413 դրամով, 1 եվրոյի արքը 394 դրամ է, վաճառքը 412, ռուսական 1 ռուբլին գնում են 6.33, վաճառում 6.92 դրամով։ Շուրջ 100 մարդ է ձերբակալվել Բաքվի կենտրոնում ընդդիմության կազմակերպած բողոքի ակցիայի ընթացքում Ադրբեջանի ժողովրդական ճակատի առաջնորդ Ալի Քերիմլի կոչով կուսակցության ակտիվիստները փորձել են հավաքվել Բաքվի քաղաքապետարանի առջև, պահանջելով տեղական իշխանություններից հարգել հավաքների ազատության սահմանադրական նորմը, ինչպես նաև ուշադրություն հրավիրելով 44-օրյա պատերազմի ադրբեջանցի մասնակիցների շրջանում սկսած ինքնասպանությունների դեպքերի վրա։ Ադրբեջանը նոտա է հղել ռուսական առաջին ալիքով հակա-ադրբեջանական ելույթների կապակցությամբ, բողոքելով Վյաչեսլավ Նիկոնովի վարած հաղորդմանը ցուցադրված քարտեզից 2022 թվականի փետրվարի 22-ի Ադրբեջանի եւ Ռուսաստանի Դաշնության միջև փոխհամագործակցության մասին հրճակագրում կողմերը ձեռնպահ են մնում ռազմավարական գործընկերության եւ դաշնակցային հարաբերություններին վնասող ցանկացած գործողություններից, եւ այս հիմքով էլ Ադրբեջանը այսպիսի նոտա է հղել ռուսական առաջին ալիքին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլի գրասենյակը հայտնել է, որ նախագահը տեղեկացված չի եղել Իլհամ Ալիևի Վրաստան աշխատանքային այցի մասին, եւ այդ պատճառով էլ երկու երկրների ղեկավարների հանդիպում տեղի չի ունեցել։ Հիշեցնենք, մի քանի ամիս է, ինչ Վրաստանում կառավարության եւ նախագահի հարաբերությունները լարված են։ Եվ բարձագույն դատական խորհրդի նիստում Թերանի գլխավոր դատախազն ասել է, որ 315 մարդու մեղադրանք է առաջադրվել երկրի անվտանգությունը խաթարելու նպատակով հավաքներ կազմակերպելու եւ դավաճանելու, կառավարության դեմ քարոշչություն իրականացնելու եւ հասարակական կարգն ու խաղաղությունը խանգարելու խաթարելու համար։ Իրանում նշենք, որ արդեն մի քանի շաբաթ է տեղի են ունենում անկարգություններ եւ բողոքի ակցիաներ, որոնք սկսվել են 22 ամյա Մահսա Ամինի մահից հետո։ Այսքան էին զարգացումները Հայաստանի Արցախի շուրջ, նաև տարածաշրջանում։ Մենք այդ զարգացումներին հետևում ենք առաջին լրատվականի ուղիղ եթերում։